Jorge Luis Borges. Երկու արքաներն ու երկու լաբիրինթոսները. Ալեֆը գրքից. Աստվածաբանները. Պարտեզներն ավերելուց, սկիհներն ու խորաններն անարգելուց հետո, հոները, ձիերը հեծած մտան վանական գրադարան և պատառոտեցին, անպատվեցին ու այրեցին բոլոր անհասկանալի գրքերը, երևի վախենալով, թե այդ տարերն իրենց աստծո երկաթյա կերսրի դեմ հայհոյանքներ են պարունակում։ Մագաղատներ ու հիշատակարաններ այրեցին, բայց խարույկի ընդերքում մոխիրների մեջ գրեթե անմողջապես պահպանվեց Civitas Dei 12-րդ գիրքը, որը պատմում է, թե Պլատոնը Աթենքում ուսուցանել է, որ դարերի ընթացքում ամեն ինչ վերագտնելու է իր նախկին դրությունը, և ինքն Աթենքում նույն հանդիսատեսների առաջ ուսուցանելու է այդ նույն ուսմունքը։ Խարույկից փրկված տեքստն արժանացավ հատուկ պաշտամունքի, և ովքեր այդ հեռավոր նահանգում ընթերցեցին և վերընթերցեցին այդ գիրքը, մոռացան, որ հեղինակն այդ ուսմունքը հիշատակել է, որպեսի հետո այն ավելի հիմնավորապես հերքի։ Մի դար անց Ակվիլիայում առաջնորդի օգնականի պաշտոն վարող Սուրելյանոն տեղեկացավ, որ Դանուբի ափերում մոնոտոնների, նաև անուլյարների անվանվող նորագույն աղանդը գտնում է, որ պատմությունը մի շրջան է և որ ոչինչ չկա, որ երբևէ չի եղել և չի լինելու։ Անիվն ու օձը այդ լեռնային մարզերում դուրս մղեցին խաչին։ Բոլորն հաբեկված էին, սակայն բոլորն էլ հանգստանում էին այն լուրերով, թե Խուան դե Պանոնյան, որ աչքի էր ընկել աստծո 7-րդ հատկանիշի մասին տրակտատ գրելով, պիտի պայքարեր այդ գարշելի հերետիկոսության դեմ։ Սուրելյանոն ատեց այդ նորությունները, մանավանդ վերջինը։ Գիտեր, որ աստվածաբանական հարցերում անվտանգ նորություն չկա, հետո մտածեց, որ ժամանակի շրջանաձև տեսությունը շատ անհեթեթ ու զարմանալի է և չի կարող մեծ վտանգ ներկայացնել։ Վտանգավորները ուղափառության հետ շփոթվող հերետիկոսություններն են։ Ցավալին Խուան դե Պանոնյայի մասնակցություն միջամտությունն էր։ Երկու տարի առաջ իր ճոռոմ ու մեծածավալ «De septima affectione, de siv, de aeternitatov» խլել է Աուրելանոյի մասնագիտական ոլորտին պատկանող մի թեմա, իսկ հիմա կարծես թե իրեն պատկաներ ժամանակի խնդիրը, և հնարավոր է Պրոկրուստի փաստերով օձի թույնից էլ վտանգավոր հակաթույներով ուզում էր հերքել անուլյարներին։ Այդ գիշեր Աուրելյանոն թերթեց գուշակությունների անկման մասին Պլուտարքոսի հին երկխոսությունը։ 29-րդ դրվագում անհամար արևներով, լուսիններով, ապոլոններով, դիանաներով, Պոսեյդոններով անհամար աշխարհների գոյությունը պաշտպանող ստոիկների դեմ ուղված մի ծաղրական պարբերություն հայտնաբերեց։ Գյուտը նա հաջողության նախանշան համարեց և որոշեց կանխել Խուան դե Պանոնյային ու հերքել անիվի պաշտամունքի հերետիկոսներին։ Ինչպես նրանք, ովքեր կնոջ սերն են որոնում նրան մոռանալու համար, այդպես էլ Աուրելյանոն ուզում էր գերազանցել Խուան դե Պանոնյային,
ոչ թե նրան վատություն անելու, այլ նրա ներշնչված ատելությունից ձերբազատվելու համար։ Աշխատանքի մեջ սիլոգիզմներ և ամբաստանություններ հնարելով, նեգոներով, աուտեմներով և նեկուատեմ կուամ ներով զբաղված կարողացավ մոռանալ այդ ատելությունը։ Միջանկյալ նախադասություններով խճողված, ընդարձակ և գրեթե անհասկանալի պարբերություններ կառուցեց, ուր կարծես ամբուծությունն ու քերականական սխալն անհարմարանքի բաղկացուցիչ մասը լինեին։ Աններդաշնակությունը գործիք դարձրեց, մտածելով, որ Խուանը անուլյարներին մարգարեական հանդիսավորությամբ պիտի ջախջախեր, նրան չնմանվելու համար նախընտրեց ծաղրական ձևը։ Օգոստինոսը գրել էր, թե անհավատների շրջանաձև լաբիրինթոսներից ազատվելու միակ ուղիղ ճանապարհը Հիսուսն է։ Աուրելիանոն, որպես ջանասեր աշակերտ, նրանց համեմատեց Իքսիոնի, Պրոմեթևսի լյարդի, Սիզիփոսի, Թեբեի երկու արև տեսնող արքայի, կակազության, թութակների, հայելիների, արձագանքների, ջորիների և երկանդամ սիլոգիզմների հետ։ Որպես ոճական զարդանիշ, հեթանոսական առասպելները դեռևս պահպանվում էին։ Բոլոր գրադարան ունեցողների պես Աուրելիանոն ինքն իրեն մեղավոր էր զգում այն մինչև վերջ չիմանալու համար։ Այս հակաճառությունը թույլ տվեց նրան անդրադառնալ մի քանի գրքերի, որոնք կարծես երեսով էին տալիս իր անհոգությունը։ Այսպիսով նա կարողացավ ներդնել Օրիգինեսի «Դը Պրինսիպիլիսի» գործից մի հատված, ուր մերժվում է այն հանգամանքը, որ իբր Հուդա Իսկարիովտացին նորից է ծախելու տիրոջը, և Պողոսը Երուսաղեմում նորից է տեսնելու Ստեփանոսի տառապանքը, ինչպես նաև մի հատված Կիկերոնի Ակադեմիկա Պրիոռայից, ուր սածարում է բոլոր նրանց, ովքեր քարոզում են, թե մինչ ինքը զրուցում է Լուկուլլուսի հետ, համանման անհամար աշխարներում անհամար թվով այլ Լուկուլլուսներ և Կիկերոններ անում են միևնույն բանը։ Բացի այդ, Աուրելիանոն մոնոտոնների դեմ բերեց Պլուտարքոսի հիշատակված տեքստը և իր դժգոհությունն արտահայտեց առ այն, թե իբր Հեթանոսի վրա լումեն նատուրային ավելի մեծ ներազդեցություն է ունեցել, քան Աստծո խոսքը նրանց վրա։ Ին նոր տևեց այդ աշխատանքը, 10-րդ օրը նրան հասավ Խուան դե Պանոնիայի հերքման թարգմանությունը։ Գրեթե ծիծաղելիորեն համառոտ էր Աուրելիանոն, սկզբում արհամարանքով նայեց, ապա երկյուղաց։ Առաջին մասը թուղթ եբրայեցիներին, վերջին 9-րդ գլխի վերջին պարբերությունների կրկնությունն էր։ Այնտեղ ասվում է, որ Հիսուսը աշխարհի սկզբից ոչ թե բազում անգամներ է նահատակվել, այլ մեկ անգամ և հավիտյան։ Երկրորդ մասում հիշատակվում էր հեթանոսների ունայն շատախոսությունների դեմ ուղված աստվածաշնչյան պատվիրանը, Մաթևոս 6:7, և Պլինիուսի 7-րդ գրքի այն հատվածը, որ հաստատում է, թե ընդարձակ տիեզերքում երկու նույնանման դեմքեր չկան։ Խուան դե Պանոնիան ավելացնում էր, որ երկու նույնանման հոգիներ էլ չկան, և որ ամենաստոր մեղանչողն անգամ այնքան թանկ է,
որքան նրա համար թափված Հիսուս Քրիստոսի արյունը։ Մի մարդու արարքը, պնդում էր, ավելի մեծ կշիր ունի, քան բոլոր 9 համակենտրոն երկինքները, և երազել, թե հնարավոր է կորչել ու վերադառնալ աղաղակող թեթևամտությունը։ Ժամանակը չի վերականգնում կորսվածը, հավերժությունն այն պահպանում է դրախտի երանության և դժողքի կրակի համար։ Տրակտատի շարադրանքը հստակ էր, ընդգրկուն, կարծես շարադրողը որոշակի անձ չլիներ, այլ ամենայն մարդ կամ ամբողջ մարդկությունը։ Աուրելիանոն գրեթե ֆիզիկական նվաստացում զգաց, մտածեց ոչնչացնել կամ փոխել իր սեփական աշխատանքը, հետո քինոտ արժանապատվությամբ առանց որևէ տարր փոխելու ուղարկեց հռոմ։ Ամիսներ անց, երբ Պերգամոյ ժողովը հավաքվեց, մոնոտոնների սխալները դատապարտող աստվածաբանը, ինչպես կարելի էր ենթադրել, Խուան դե Պանոնիան էր, նրա կիրթ ու չափավոր հերքումը բավարար եղավ աղանդապետ Էվթուրբիոսին կրակի դատապարտելու։ Այս բոլորն արդեն պատահել է և նորից կպատահի, ասաց Էվթուրբիոսը։ Դուք կրակ չեք վարում, վարում եք կրակե մի լաբիրինթոս, եթե միանային իմ տեսած բոլոր խարույկները չէի տեղավորվի երկրում, և հրեշտակները կկուրանային, բազում անգամներ եմ կրկնել այս ամենը։ Հետո գոռաց, քանի որ բոցերն արդեն հասել էին մարմնին։ Անիվը խոնարվեց խաչի առաջ, բայց Աուրելիանոն և Խուանը շարունակեցին իրենց գաղտնի պատերազմը։ Երկուսն էլ մարտնչում էին նույն բանակում, նույն պարքևն էին տնչում, նույն թշնամու դեմ պատերազմում, սակայն Աուրելիանոն ոչ մի բառ չգրեց, որով վնասդաբար չձգտեր Խուանին գերազանցելու։ Նրա տարապանքներն անտեսանելի էին, եթե բազմաթիվ աղբյուրներն ինձ չեն խափում, Մինյայի պատրոլոգիայում հավաքված Աուրելիանոյի բազմաթիվ ժողովածուներից և ոչ մեկում չի հետշատակվում մյուսի անունը։ Խուանի գործերից պահպանվել է միայն 20 բառ, երկուսն էլ մերժեցին Կոստանդնապոլիսի երկրորդ ժողովի բանադրանքները, երկուսն էլ դատապարտեցին որդու հավիտենական էությունը մերժող արիաներին, երկուսն էլ ընդունեցին երկիրը հրեական խորանի պես քառանկյունի համարվող կոսմոսի տոպոգրաֆիա քրիստիանայի ուղղափառությունը։ Դժբախտաբար երկրի 4 ծակերում մի նոր կատաղի աղանդ տարածվեց։ Եգիպտոսում կամ Ասիայում վկայությունները տարբերվում են, և Բոսեթը չի ուզում ընդունել հառնակի պատճառաբանությունները։ Ծակած այս աղանդը բարակեց արևելյան նահանգները և տաճարներ կանգնեցրեց Մակեդոնիայում, Կարթագենում և Տրիրում։ Այն մոլեգին աբերացություններ էր անում ամենուր։ Պատմում էին, որ Բրիտանիայի առաջնորդարանում գլխիվար շուր էին տվել խաչելության պատկերը, և որ Կեսարիայում տիրոջ պատկերը փոխարինվել էր հայելիով։ Հայելին և լուման նոր հերձվածողների խորհրդանշաններն էին դարձել։ Պատմությանը նրանք ծանոթ են բազմաթիվ անուններով՝ հայլականներ, անդնդականներ, կայնականներ, սակայն ամենատարածվածը հիստրիոններ անվանումն է, որ նրանց տվել է Աուրելիանոն,
եւ որը նրանք ընդունել են խիզախորեն։ Պրուգիայում, նաեւ Դարդանելում, նրանց անվանեցին ուրվականներ։ Հովհան Դամասկեցին նրանց կոչեց ձևականներ, սակայն արդարացի կլինի հիշել, որ այդ հատվածը Էրֆրոյդը մերժել է։ Աղանդաբան չկա, որ սարսափով չշնչի նրանց այլանդակ ավանդները։ Բազմաթիվ հիստրիոններ ճգնավորներ են եղել, ոմանք Օրիգենեսի նման իրենց խեղանթամել են, ուրիշները բնակվել են գետնի տակ, կոյուղիներում, ոմանք հանել են իրենց սեփական աչքերը, այլոք Միտրիայի Նաբուդոգոնոսորները արածում են գեզների պես և նրանց մազերն աճում էին արծիվների մի պես։ Ինքնաձախկումներից և խստամբերությունից հաճախ անցնում էին ոչրի, որոշ համայնքներ հանդուրժում էին գողությունը, ուրիշները սպանությունը։ Կար նաև սոդոմականություն, արնապղծություն և անաստարպղծություն ընդունողներ։ Բոլորն էլ պիղծ էին, ոչ միայն քրիստոնեական աստծուն էին պղծում, այլ նաև իրենց սեփական դիցարանի գաղտնի աստվածությունները։ Սուր գրքեր ստեղծեցին, որոնց անհայտացումը ողբացել են գիտնականները։ 1658 թվականի Սեր Թոմաս Բրաունը գրել է. «Ժամանակը ոչնչացրել է հիստրիոնական հպարտ ավետարանները, բայց ոչ այն լուտանքները, որոնցով մտրակվեց նրանց ամբարշտությունը»։ Էրֆրոյդն ասում է, որ այդ լուտանքները հունական մի հիշատակարանում պահպանված կորած ավետարաններն են։ Այդ անհասկանալի կթվա, եթե հիստրիոնների տիեզերաբանությունը չիմանանք։ Փակ գաղտնի գրքերում գրված է, որ այն, ինչ կա ներքևում, նույնն է, ինչ կա վերևում, իսկ վերևում եղածը նման է ներքևում եղածին։ Զոհարում ստորին աշխարը բարձրագույնի արտացոլանքն է։ Հիստրիոններն իրենց ուսմունքը հիմնում էին այդ գաղափարի աղավաղման վրա։ Երկնքում երկրի ազդեցությունն ապացուցելու համար հիշատակում են Մատթեոս 6:12 տողերը։ «Եվ թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտապանած»։ Եվ 11:12 արքայությունն երկնից բռնադատի ապացուցելու համար, որ մեր ամբողջ տեսածը կեղծ է, նաև հիշատակում են Ա Կորընթ 13:12 «Այժմ տեսամնենք իբրև ընդ հայլի»։ Գուցե մոնոտոններից վարակված երևակայեցին, որ յուրաքանչյուր մարդ երկու մարդ է, և որ իսկականը մյուսն է, երկնքինը։ Երևակայեցին նաև, որ մեր գործողություններն ունեն հակադարձ արտացոլանք, այնպես որ եթե մենք արթուն ենք, մյուսը քնած է, եթե շնանում ենք, մյուսն ամբից է, եթե գողանում ենք, մյուսն առատաձեռն է։ Երբ մահանանք, կմիանանք նրան և կլինենք նա։ Այս գաղափարախոսության ինչ-որ արձագանք պահպանվել է Բլուայի մոտ։ Ուրիշ հիստրիոններ կարծում էին, որ աշխարը կհասնի իր վախճանին, երբ լրանա նրա հնարավորությունների թիվը, և նկատի ունենալով, որ կրկնություններ չեն կարող լինել, արդարը պետք է բացառի ամենաստոր գործողությունները, որպեսի դրանք չպաղծեն ապագան և որպեսի արագանա Հիսուսի թագավորության գալուստը։ Ուրիշ աղաններ մերժեցին այդ դրույթը կարծելով, թե որ աշխարհի պատմությունը
պետք է կատարվի յուրաքանչյուր մարդու մեջ։ Շատերը Պյութագորասի նման ազատությունն ստանալու համար պետք է բազմաթիվ մարմիններով թափառեն։ Մի քանիսը պրոտեիկները միակ կյանքի ընթացքում լինում են առյուծներ, վիշապներ, վարազներ, ջուր և ծառ։ Դեմոսթենեսի համար անարատությունն այն ցեղն է, որին ենթարկվում են օրփեական խորհուրդների սկսնակները, նաև նույն համաբանությամբ պրոտեիկներն անարատությունն որոնեցին չարի մեջ։ Հասկացան Կարպոկրատեսի պես, որ ոչ ոք դուրս չի գա զնդանից, մինչև չվճարի վերջին լուման, Ղուկաս 12:59։ Այս համարով էլ էին հաճախ խափում մեղապարտներին. «Ես եկի զի զկյանս ունիցին և առավել ևս ունիցին»։ Հովանես 10:10։ Նաև ասում էին, որ չար լինելը սատանայական հոխորտանք է։ Իստրիոնները բազմաթիվ ու բազմապիսի դիցաբանություններ հնարեցին, մի քանիսը ճգնավորություն քարոզեցին, ուրիշները ծոփություն, բոլորն էլ շփոթեցրին շատերին։ Բերենի չէին Հիստերիոն Թեոպոմբոն մերժեց բոլոր առասպելներն ու ասաց, որ մարդը աշխարհը զգալու աստվածապարգև օրգան է։ Աուրելիանոյի առաջնորդարանի շրջանում գործող աղանդավորները պատկանում էին այն խմբին, որը գտնում էր, թե ժամանակը կրկնություններ չի հանդուրժում, և ոչ մյուս խմբին, որ հաստատում էր, թե ամեն մի գործողություն արտացոլվում է երկնքում։ Հռոմեական իշխանություններին հղված տեղեկագրերից մեկում Աուրելիանոն հիշատակել է այդ հանգամանքի տարօրինակությունը։ Տեղեկագիրն ընդունող առաջնորդը կայսրուհու խոստովանահայրն էր։ Բոլորն էլ գիտեին, որ այդ հոգսաշատ պաշտոնը նրան զրկում էր հայեցողական աստվածաբանության ներքին հաճույքներից։ Նրա քարտուղարը Խուան դե Պանոնիայի հին օգնականը, այժմ նրա հետ թշնամացած, հերիտիկոսների քննախույզ բանադրողի համբավ էր վայելում։ Աուրելիանոն մի տեղեկագիր էլ ավելացրեց Իստրիոնների աղանդի մասին, այն աղանդի մասին, որ հանդիպում էր Գենուայի և Ակվիլեասի բանքերում։ Շարադրեց մի քանի հատված, երբ ուզում էր գրի առնել այդ դաժան տեսությունը, թե իբր երկու նույնանման պահեր չկան, նրա փետուրը կանգ առավ։ Չգտավ պետք եղած բանաձևը։ Նոր գաղափարախոսության ազդարարությունները, ուզում ես տեսնել այն, ինչ չեն տեսել մարդկային աչքերը, լուսնին նայիր, ուզում ես լսել, ինչ չեն լսել ականջները, թռչնի կանչը լսիր, ուզում ես շոշափել այն, ինչ չեն շոշափել ձեռքերը, հողը շոշափիր, ճշմարիտ են ասում, Աստված աշխարհը դեռ չի ստեղծել։ Ընդօրինակման համար անհարմար էին, չափազանցված և փոխաբերական։ Հանկարծ 20 բառից բաղկացած մի նախադասություն հայտնվեց հոգում։ Գոհունակությամբ գրի առավ։ Քիչ անց նրան անհանգստացրեց այն կասկածը, թե ուրիշին է պատկանում այդ նախադասությունը։ Հաջորդ օրը հիշեց, որ տարիներ առաջ այդ տողը կարդացել է Խուան դե Պանոնիայի գրած «Adversus annular sessum»։ Ստուգեց մեջբերումը, այնտեղ էր։ Անորոշությունը տանջեց նրան։ Փոխել կամ վերացնել այդ բառերը կնշանակեր թուլացնել արտահայտությունը,
թողնել կնշանակեր բանագողել իր ատաց մարդուն, իսկ նշել աղբյուրը հավասար էր նրան մեղադրելուն։ Աղերսեց Աստծո օգնությունը։ Երկրորդ մայրամուտից առաջ նրա պահապան հրեշտակը միջին մի լուծում թելադրեց։ Աուրելյանոն պահպանեց բարերը, սակայն նրանցից առաջ տեղադրեց հետևյալ ծանուցումները։ Այն, ինչի մասին խոսում են այժմ աղանդապետերը, հավատը խարխլելու համար, արդեն ասել է մեր դարում գիտուն մի այր, ավելի շուտ թերամտությունից, քան թե մեղավորությունից։ Հետո պատահեց սարսափելին, սպասվածը անխուսափելին։ Աուրելյանոն հարկադրված խոստովանեց, թե ով էր այդ այրը։ Խուան դե Պանոնյան մեղադրվեց աղանդավորական գաղափարներ ունենալու համար։ 4 ամիս անց Ավետինոյի մի դարբին, խապված հիստրիոնների բանդագուշանքներից, որպեսի իր որդունամակը երկնքում թրչի, նրա ուսերից կախեց երկաթե ահագին մի գունդ։ Երեխան մահացավ։ Դեպքի առաջացրած սարսափը Խուանի դատավորներին պարտադրեց անողոք խստություն։ Սա չուզեց իր բարերից հրաժարվել և կրկնեց, որ մերժել իր առաջարկը կնշանակեր ընդունել մոնոտոնների նողկալի աղանդը։ Նա չէր հասկանում, կամ չէր ուզում հասկանալ, որ մոնոտոնների մասին խոսելը նույն է, ինչ մուրացված մի բանի մասին խոսելը։ Ծերունական համառությամբ գովաբանեց իր հին վեճերի փառահեղ ժամանակները։ Դատավորները չէին էլ լսում այն, ինչը երբևէ կլանել էր նրանց։ Հիստրիոնականության ամենաչնչին մասնակից անգամ ազատվելու փոխարեն նա փորձեց ապացուցել իր մտքի ուղղափառությունը։ Վիճեց այն մարդկանց հետ, որոնց դատավճռից էր կախված իր բախտը, և ցուցադրեց ամենամեծ անմտությունը, նրանց հետ հմբտությամբ և հեգնանքով վիճեց։ Հոկտեմբերի 26-ին, 3 օր գիշերվա վեճերից հետո, նրան խարույկի մեջ նետելու մահով դատապարտեցին։ Աուրելյանոն ներկա էր մահապանջին, քանզի ներկա չլինելը կնշանակեր խոստովանել մեղավորությունը։ Տանջանքի վայրը մի բարձրավանդակ էր, որի կանաչ գագաթին խոր խրված մի գերան կար, գերանի շուրջը փայտի բազմաթիվ կույտեր։ Մի պաշտոնյա կարդաց դատարանի վճիռը։ Ժամը 12-ի արևի տակ բայրենի բղավոցներ արձակելով, դեմքը փոշումեց թաղած, պարկած էր Խուան դե Պանոնյան։ Նա ճանկրոտում էր հողը, բայց դահիճները նրան պոկեցին գետնից, մերկացրին և վերջապես կապեցին մեղապարտի սյունին։ Ծծմբապատ ծղոտե պսակը հագցրին գլխին, կողքին չարաղետ, ադվերսուս Աննուլարսեսի օրինակներից մեկն էր։ Նախորդ գիշերն անձրև էր եկել և փայտը վատ էր վառվում։ Խուան դե Պանոնյան սկզբում հունարեն, ապա անծանոթ մի լեզվով աղոթեց։ Խարույկն արդեն լափում էր նրան, երբ Աուրելյանոն համարձակվեց բարձրացնել աչքերը։ Այրող կայծկլտոցները կանգ առան։ Աուրելյանոն առաջին ու վերջին անգամ տեսավ ատելի մարդու դեմքը։ Ինչ որ մեկի դեմքն հիշեցրեց, սակայն չկարողացավ ճշտել թե ում։ Հետո բոցերը ծակցկեցին նրան, հետո այրվողը ճչաց, և թվում էր, թե խարույկն է ճչում։ Պլուտարքոսը պատմում է, թե Խուլիոս Կեսարը ողբացել է Պոմպեոսի մահը։
Աուրելիանոն չողփաց Խուանինը, սակայն զգաց այն, ինչ կարող էր իր կյանքի մասը կազմող անբուժելի հիմանդությունից բուժված գալ։ Ակվիլեասում, Եփեսոսում և Մակեդոնիայում նա ապրեց բազում տարիներ։ Կայսրության մռայլ սահմանները, խուլ ու հեռավոր ճահճուտներն ու ճգնավորական անապատները որոնեց, որպեսի մենակությունն օգներ իրեն իր ճակատագիրն հասկանալու։ Մավրիտանական մի խցում վերստին մտածեց Խուան դե Պանոնիայի բարդ դատավաճառի մասին և ևս մի անգամ արդարացրեց դատավաճիրը։ Դժվարը իր մեղադրանքն արդարացնելն էր։ Ռուսսատ դիրում կարդաց ուրացողի մարմնում վառած ջահերի ջահը արդեն անտեղի քարոզը։ Հիբերնիայում անտառապատ վանքի խրճիտներից մեկում մի գիշեր արշալույսի մոտ նրան հանկարծակիի բերեց անձրևի շրշյունը։ Հռոմեական մի գիշեր վերհիշեց այդպիսի մի շրշում։ Կեսորին կայծակ նայրեց ծառերը և Աուրելիանոն կարողացավ մեռնել Խուանի մահով։ Այս պատմության վերջաբանը հնարավոր է միայն փոխաբերությունների միջոցով արտահայտել, քանի որ տեղի է ունեցել երկնային արքայությունում, ուր ժամանակ գոյություն չունի։ Գուցե հարկ է ասել, որ Աուրելիանոն զրուցեց Աստծո հետ, և Աստված, արհամերելով կրոնական վեճերը, նրան շփոթեց Խուան դե Պանոնիայի հետ։ Սակայն այս միտքն արտնարկում է աստվածային բանականության խառնաշփոթությունը։ Ավելի ճիշտ կլինի ասել, որ դրախտում Աուրելիանոն հասկացավ, թե անընբռնելի աստվածության համար ինքն ու Խուան դե Պանոնիան ու ապարն ու հերիտիկոսը, ատողն ու աստվածը, մեղադրողն ու մեղապարտը, միևնույն անձնավորություններն են։